Եվ հետաքրքիրը նրանում է, որ այդ անձնավորությունը ներկայացնում է, ասում է, ես մի հատ քարոտ ճանապարհով գնում էի, բայց տեսնում էի, որ կողքս էլի ճանապարհ կա ու նույն տեղն է գնում։ Եվ ասում է, ասի, եթե սա նույն ճանապարհն է, նույն տեղն է գնում, ինչ եմ ես այս ճանապարհով գնում, բայց ասում է, երբ որ ես անցա այդ ճանապարհը, հակառակորդը ինձ բռնեց, ասեց, նման են, բայց սա իմ ճանապարհն է։ Այսինքն մարդը կարող է իր սրտի ուզածով նմանեցնի, կարծես թե դա նույն ճանապարհն է, քուրեր եղբայրներ, բայց դա նույն ճանապարհը չի։ Մի ճանապարհ կա, Քրիստոսի ճանապարհը, նեղ դռնով ներս մտեք։ Այն որ քեզ կարող է փափուկ բարձ դնի քո գլխի տակ, ասի չես այդքան երկարացնում, էս սենց էլ կարող ես անել, քուրեր եղբայրներ, ուղիղ քո ճանապարհի թզկի։ Այսինքն ճանապարհի ընթացքում շատերը կարող են գալ քեզ մոտենալ, շատերը կարող են նոր ճանապարհներ առաջարկել քեզ, բայց Սուրբ Գիրքը ասում է ճանապարհիդ զգուշություն արա։ Քրիստոս միակ ճանապարհն է։